Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում ներկայանում է Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ուզում եմ ձեզ մի հետաքրքիր խնդիր առաջարկել, ինչպես մեկ սյունից բաղկացած աղյուսակը վերածել 4 սյունից բաղկացած հետևյալ բազային։ Վերադառնանք շիթ 1, հասկանանք ինչ բազայի հետ ենք աշխատելու, եթե նկատում եք այստեղ ինֆորմացիա է հաճախորդների վերաբերյալ, որտեղ առաջին տողում հաճախորդի անունն է, ազգանունը, բնակության վայրը երկրորդ տողում, անձնագիրը և հաջորդը գալիս է տարիքը։ Այնուհետև յուրաքանչյուր 4 տողը 1 ինֆորմացիան թարմացվում է, դա նշանակում է նոր տվյալներ են գալիս հաջորդ հաճախորդի մասին և որպեսզի մենք հետագայում կարողանանք այս աղյուսակը վերլուծել, օրինակ ըստ բնակության վայրերի կամ ըստ տարիքի կամ հաճախորդների անունները հասկանանք կրկնվում են թե ոչ կամ այլ վերլուծություններ իրականացնենք, հաշվարկներ կատարենք, մեզ իհարկե անհրաժեշտ է, որպեսզի մեկ սյունից այս աղյուսակը վերածվի 4 սյունից բաղկացած այս բազային, որտեղ որ յուրաքանչյուր ինֆորմացիա արդեն առանձին սյունով է ներկայանում, տեսեք այստեղ հաճախորդ, բնակության վայր, առանձին անձնագրի սերիան է և տարիքն է։ Ինչ է պետք անել դրա համար։ Ես նախապես մեկ սյունից բաղկացած այս բազան վերածել եմ խելացի աղյուսակի Smart Table-ի, քանի որ Smart Table-ները ունեն անուններ, իսկ Power Query գործիքի համար դա շատ կարևոր է, որովհետև այն ճանաչում է անվանակոչված տիրույթները։ Այնուհետև գնալու ենք և ստեղծելու ենք հարցում, ինչպես մեզ անհրաժեշտ է տեղափոխվել data menu, ընտրել այս տարբերակը from table range, որի միջոցով այժմ այս աղյուսակը կտեղափոխենք արդեն Power Query Editor, Power Query միջավայր և արդեն այստեղ կտեսնենք մեր բազան նախադիտման ռեժիմով։ Ինչ կատարվեց։ Նախ Power Query-ն ստեղծում է մի քայլ Change Type, ինքնուրույն փորձում է որոշել մեր սյան կամ սյուների, եթե դրանք շատ լինեն, ֆորմատները։ Եթե համաձայն ենք, ապա թողնում ենք նույնը, եթե ոչ, կարող ենք հեռացնել այս քայլը և ինքնուրույն որոշել սյուների ֆորմատները։ Իհարկե այստեղ խնդիր չունենք, քանի որ ինֆորմացիան տեքստային է, այդ ֆորմատում էլ գտնվում է։ Այնուհետև ինչ է պետք անել։ Արդեն պարզ է, որ վերջնական աղյուսակում մենք պիտի ունենանք 4 սյուն։ Ինչպես ստանանք դա։ Քայլերը հետևյալն են, տեղափոխվում ենք Add Column menu և այստեղից սեղմելու ենք Index Column հրամանին։ Index Column հրամանին սեղմելիս առաջանում է մի լրացուցիչ օգնական սյուն, որի մեջ Power Query-ն կատարում է համարակալում։ Երբ որ մենք պարզապես սեղմում ենք Index Column հրամանին, մեզ մոտ համարակալումը Power Query-ի միջավայրում միշտ կատարվում է 0-ից։ Այստեղ կան իհարկե ենթատեսակներ, դրանց այժմ չենք անդրադառնա, մեզ պետք է պարզապես համարակալում և ինչ է մեզ պետք անել, որպեսզի մենք կարողանանք այդ 4 սյունները ստանալ, մենք արդեն նկատեցինք, որ ինֆորմացիան 4 տողը 1 փոխվում է, 4 տողը 1 թարմացվում է, դրա համար մենք ևս մի քայլ կկատարենք, արդեն նշված վիճակում է գտնվում մեր ինդեքսավորման սյունը, մեզ պետք է այստեղից ընտրել ստանդարտ հրամանը և դրա մոդ ենթահրամանը, մոդը թույլ է տալու անել հետևյալը, մենք պիտի կարողանանք բաժանել 4-ի, որպեսզի ցույց տանք ծրագրին, որ յուրաքանչյուր 4 տողը 1 մեզ մոտ ինֆորմացիան փոխվելու է։ Այսինքն, եթե այստեղ արժեքը գրենք 4, քանի որ մեզ 4-ի վրա բաժանելն է հետաքրքրում, OK կոճակով սա կհաստատենք, արդեն մեզ մոտ ինֆորմացիան պատրաստ է։ Մեզ մոտ առաջին հաճախորդը, տեսեք, գտնվում է առաջին տողում, հաջորդը, եթե մենք անենք +4, գտնվում է 5-րդ տողում, կրկին +4 գտնվում է 9-րդ տողում։ Իմաստը սա է, այսինքն այս երկու սյուները այս պահին եկել են մեզ օգնելու, որպեսզի մենք ստանանք մեր վերջնական 4 սյունից բաղկացած ցանկալի արդյունքը։ Քանի որ արդեն մենք ունենք այս ինֆորմացիան 0, 1, 2, 3, դրանք մեր ապագա սյուների համարներն են լինելու, մենք սա նշած վիճակում կտեղափոխվենք այժմ Transform menu և Transform menu-ին կսեղմենք
pivot column հրամանը, որտեղ որ ասելու ենք, որ մեր ինֆորմացիան, որ պիտի տեսնենք սյուներով, դա հաճախորդների բազան է, եւ որպիսի Power Query-ն ոչ մի տեսակի հաշվարկ չկատարի, քանակի, միջինի եւ այլն, մենք այստեղից ասում ենք, որ ոչ մի բան չենք օգտագործելու, այլ don't aggregate նշանակում է այն տեսքով տեքստային վիճակում, ինչպես որ կան տվյալները, տեղափոխում ենք որպես մեր սյուների վանդակների արժեքներ։ OK կոճակով երբ սա հաստատենք, ահա, այստեղ կտեսնենք մեր ինֆորմացիան 4 սյունյակներով, սա եթե հիշում եք այն սյունյակն էր ինդեքսավորման, որը մեզ օգնեց այս խնդիրը լուծելու համար, ինչ է պետք անել։ Այստեղ մեզ անհրաժեշտ է նշել առաջին, երկրորդ եւ երրորդ սյուները, Power Query-ն ունի այսպիսի մի հրաման, որը կոչվում է fill, լցնել, լրացնել, հա, եւ եթե մենք հիմա սեղմենք up հրամանին, ապա մեր նալերը, դատարկները կլցվեն, օրինակ, եթե բնակավայրը այստեղ գրված էր եւ վերևում կային նալեր, ապա բնակավայրից վերև բոլոր արժեքները դրանով կլցվեն։ Բացի այդ, մեզ պետք է այստեղ, քանի որ հաճախորդները, մեզ պետք չի, որ կրկնվեն, որ ինֆորմացիան նույնը լինի, կարող ենք իրականացնել ֆիլտրացիա, պարզապես հանել նալի դիմաց դրված թռչնանշանը, OK կոճակով սա հաստատել եւ արդեն գրեթե պատրաստ է։ Մեզ միայն մնում է ինդեքսավորման սյունյակից ազատվել, քանի որ այն արդեն իր գործը կատարեց եւ իր նպատակին ծառայեց, կգնանք home menu, կսեղմենք remove columns հրամանին, որպեսզի դրանից ազատվենք։ Մեր սյունյակները բոլորը գտնվում են տեքստային ֆորմատում, այդպես էլ պետք է լինի, տանք այժմ վերնագրային հատվածին ճիշտ անվանումներ, այստեղ կարող ենք պարզապես գրել հաճախորդ, ահա, այստեղ կարող ենք գրել բնակության վայր, ահա, այստեղ կարող ենք գրել օրինակ անձնագիր, ես իհարկե ավելի կարճ եմ գրում, կարող եք գրել այնպես, ինչպես ձեզ դուր է գալիս, ավելի գեղեցիկ է եւ տարիք։ Վերջ, խնդիրը լուծված է, աղյուսակը պատրաստ է, մնում է այն արտահանել Excel։ Դրա համար կգնանք Home menu, կսեղմենք Close and Load to, որպեսզի տեսնենք ծրագիրը ինչ տարբերակներ է առաջարկում։ Առաջին տարբերակը հենց այն է, ինչ մեզ անհրաժեշտ է։ Power Query-ն մեզ առաջարկում է մեր տվյալները իր միջավայրից արտահանել Excel աշխատանքային էջ, աղյուսակի տեսքով։ Մենք կասենք, որ ինֆորմացիան տեղափոխի նոր մաքուր աշխատանքային էջ, OK կոճակով սա կհաստատենք։ Ահա, արդյունքում ունենք արդեն մեկ սյունից բաղկացած ինֆորմացիան, որը վերածվեց 4 սյունյակից բաղկացած բազայի, մեզ մնում է ընդամենը, եթե ունենանք նոր տվյալներ, օրինակ կարող ենք այստեղ որոշակի ավելացում անել, ենթադրենք ինֆորմացիան ավելացավ, կարող ենք այստեղ ավելացնել մեր 20-րդ հաճախորդին, ահա, այստեղ գրենք 20, այստեղ նույնպես, իհարկե կարող էինք find replace օգտագործել եւ այլն, սակայն քանի որ այստեղ ընդհանրապես օրինակի համար ցույց եմ տալիս, չեմ ուզում այդպիսի երկար բարակ ինչ որ գործողություններ անել։ Վերադառնանք հարցման էջ, կանգնենք մեր աղյուսակի վրա, աջ click refresh, վերջ, մեր թարմացումը իրականացավ, նոր տվյալները ավելացան։ Ահա եւ Power Query գործիքի հրաշքներից մեկը, դրանք շատ են, բազմաթիվ են եւ շատ ժամանակ են խնայում, այն աշխատանքն է կրճատվում, որը ժամեր է տևում, այսինքն մենք ինչ որ բաներ ենք մշակում, փոփոխություններ ենք անում, այդ բոլորը կարող է անել Power Query-ն ընդամենը վայրկյանների ընթացքում, եթե մենք մեկ անգամ նրան ցույց տանք ճիշտ ճանապարհը։ Եթե այս ամենը ձեզ հետաքրքրեց, ես առաջարկում եմ այցելել Excelist.am կայք, այստեղ ունենք բաժին, որը կոչվում է դասընթացներ, ընտրել ձեզ համար անհրաժեշտ դասընթացը, որը կոչվում է Power Query in Excel, հասկանալ քանի դասից է բաղկացած մոդուլը, շաբաթական քանի անգամ են անցկացնում եւ ինչ ֆորմատով, հասկանալ եւ դիտարկել մեր ուսումնական պլանը, տեսնել յուրաքանչյուր դասին ինչ եք անցնելու եւ եթե հավանեք իհարկե կարող եք սեղմել գրանցվել կոճակին ու մասնակցել մեր դասերին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, կհանդիպենք